Հունիսի 16-ից Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցում մեկնարկում է Արարատյան շաբաթը։ Այս տոնական շաբաթը նման անուն է ստացել, քանի որ այն հիշեցնում է իրադարձությունները, որոնք կապված են 301 թվականին Հայաստանում քրիստոնեության պետական կրոն ընդունման և դրան նախորդած պատմական իրողությունների հետ։ Արարատյան է կոչվում, քանի որ այդ իրադարձությունները տեղի են ունեցել Արարատյան դաշտում։ Հակիրճ ասած, այս շաբաթը խորհրդանշում է հայ ժողովրդի դարձը դեպի քրիստոնեություն և հավատքի հաղթանակը հեթանոսության դեմ։ Ամենայն Հայոց Կաթողիկոսի օրհնությամբ Արարատյան շաբաթվա ընթացքում հավատացյալների երկրպագության համար դուրս կբերվեն Սուրբ Էջմիածնի սրբազան մասունքները։ Սուրբ Հրիսիմյանց և Գայանանց կույսերի տոներին համանուն վանքեր կտարվեն կույսերի մասունքները։ Սուրբ Հովհաննես Կարապետի և Աթանագինե եպիսկոպոսի տոնին Սուրբ Շողակաթ վանք կտարվեն Սուրբ Հովհաննես Մկրտչի և Աթանագինե եպիսկոպոսի մասունքները։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի վիրապից ելնելու տոնին Խոր Վիրապի վանք կտարվեն Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքները։ Կաթողիկե Սուրբ Էջմիածնի տոնին Մայր տաճարում Սուրբ Պատարագի ավարտին Ամենայն Հայոց Հայրապետի հանդիսապետությամբ կկատարվի մաղթանք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի անսասանության և հավետ պայծառության համար։ Տոնի առիթով դուրս կբերվեն Տիրոջ կենաց փայտի մասունքը, Աստվածամուխ Սուրբ Գեղարդը, Սուրբ Գրիգոր Լուսավորչի աջը, Սուրբ Սահակ Պարթև Հայրապետի մասունքը, Սուրբ Գրիգոր Նարեկացու մասունքը, Հայոց ցեղասպանության սուրբ նահատակների մասունքները, Սկևրայի մասունքակիր պահարանը։ Մասունքները ժողովրդի երկրպագության համար կմնան մինչև 18:00-ն։